Վանաձորում, եթե ոչ ամեն օր, ապա օրու մեջ կարելի է լսել մի գողության կամ թալանի մասին։ Վերջին հանելուկային դեպքը կատարվել է Վանաձորի փակ շուկայի պահեստում, որտեղ մի քանի փակ դռների հետևից անհետացել է ավելի քան 1.5 տոննա սուրճ։ Երկաթյա դարպասները այստեղ նկուղ տանող մեր պահակների կողմից երեկոյան ժամերին կողպում է, ոչ մի միջամտություն չի եղել, փականը կոտրված չի, ման արտակին նշաններ չկան, որ եղել է միջամտություն, ուղղակի տիրոջ հայտարարությունից ես տեղեկանալով մոտեցել եմ տվյալ պահեստի դռանը, տեսել եմ արդեն բաց և ինքը հայտարարում է, որ ապրանքը տեղում չէ, ես չեմ կարող հաստատել ինչքան ապրանք է եղել, և եղել է, չի եղել, մի խոսքով դա արդեն իրավապահները կբարձրեն։ Պահեստի վարձակալը դեպքի կապակցությամբ դիմել է իրավապահներին, ովքեր արդեն իսկ աշխատում են գողությունը բացահայտելու ուղղությամբ։ Սուրճի խանութն էլ փակ է, քանի որ առաջարկվող լայն տեսականին միանգամից սպառվել է անհայտ անձանց կողմից։ Բնակարանային գողության այս դեպքը ևս ուշադրության արժանի է։ Մտել են տուն, տակնու վրա արել ողջ ունեցվածքը և տարել միայն մոտ 1.5 միլիոն դրամ արժողությամբ 6 կտոր ոսկե զարդ։ Շունը լավ է հաճացել, ես իմ ինչ էին տվել, ինչ էին արել, երկու օր ձենը դուրս չէր գալի, բնից դուրս չէր գալի, կամ բանով խփել են, կամ մի բան, եսի։ Նման դեպքերի մասին կարելի է շատ թվարկել, թեպետ մարզի իրավապահներն ընդգծում են, որ նախորդ տարիների համեմատ հանցագործությունների թիվը նվազել է Վանաձորում։ Թվերը ակնհայտ արդեն խոսում են նրա մասին, որ օպերատիվ իրավիճակը վերահսկելի է, ճիշտական չբացահայտված հանցագործության դեպքեր, սակայն այդ ուղղությամբ ակտիվ աշխատանքներ են գնում և ես չեմ բացառում այն հանգամանքը, որ շատ շուտով նաև կունենանք լուրջ արդյունքներ։ Եվ ունենք դեպքերի նվազում։ Ընդհանուր գրանցված հանցագործությունների թվում գերակշռված են կազմում սեփականության դեմ ուղղված հանցագործությունները, որից հետո մարդու դեմ ուղղված հանցագործությունները։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Երկիրն Այսօր, Լոռի։